Հայաստանը ունի տուրիստական մեծ գրավչություն եւ լայն հնարավորություն, բայց առաջինը ներկայացվում մեթերի, երկրորդը օգտագործվում ոչ լիարժեք։ Որպես հետևանք կամ համեմատություն կարող ենք նկատել, թե ինչպես եւ ինչու են տարածաշրջանի երկրներում տուրիստները ավելի շատ լինում, քան մեր երկրում։ Տարբերության պատճառը ու այս հարցերի պատասխանը գտնելու համար նախ պիտի արձանագրենք այն հիմնական խնդիրները, որոնք խոչընդոտում են տուրիզմի զարգացմանը Հայաստանում։ Տեսնենք, ինչ բնույթի խնդիրներ կան, որոնք մինչև հիմա դեռ չեն լուծվել։ Տուրիզմը կամ զբոսաշրջությունը համարվում է ճամփորդության տեսակ, որը կարող է ունենալ ժամանցի, հանգստի, արշավի եւ այլ նպատակներ։ Ժամանակակից տուրիզմը առանձնանում է իր ձևերի ու տեսակների բազմազանությամբ՝ էկոտուրիզմ, ագրոտուրիզմ, բժշկական տուրիզմ, էքստրեմալ տուրիզմ եւ այլն։ Տուրիզմ բառը առաջացել է մի քանի դար առաջ՝ Grand Tour, մեծ շրջապատ արտահայտությունից։ Սկզբնական շրջանում նշանակում էր ծանոթության նպատակով կատարվող ուղևորություն։ Դա շատ տարածված էր երիտասարդ պալատականների շրջանում 17-ից 18-րդ դարերում։ Հետո այդ ուղևորությունները տարածվեցին նաև բնակչության մյուս խավերի շրջանում։ Ուղևորության հիմնական նպատակը դարձավ այլ երկրների մշակութային արժեքների հետ ծանոթանալը։ Այսօր արդեն զբոսաշրջությունը տարածված է ամենուր, անկախ մարդու բնակության վայրից, մաշկի գույնից, դավանած կրոնից կամ կրած մշակույթից։ Եթե 1950 թվականին զբոսաշրջիկների թիվը ողջ աշխարհում հասնում էր 25 միլիոնին, ապա 21-րդ դարի սկզբին այս ցուցանիշն արդեն կազմում էր 663 միլիոն։ Համաձայն ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության կանխատեսումների 2030 թվականին համաշխարհային զբոսաշրջության այցելությունների թիվը կհասնի 1.8 տրիլիոնի։ Զբոսաշրջությունը համարվում է արդյունավետ գործիք մշակութային երկխոսության համար, բայց տուրիզմը դարձել է նաև բիզնես։ Վաղուց արդեն մտել է տնտեսության մեջ ու ապացուցել իր արդյունավետությունը եւ եկամտաբերությունը։ Օրինակ Կիպրոսի, Իսրայելի, Սինգապուրի տնտեսություններում տուրիզմը զբաղեցնում է առաջատար տեղ։ Որոշ երկրների դեպքում նույնիսկ ազգային եկամտի 70-ից 80%-ը ստացվում է զբոսաշրջությունից։ Միջազգային տուրիզմը դարձել է համաշխարհային տնտեսության արագ զարգացող ոլորտներից մեկը, ինչպես օրինակ նավթարդյունաբերությունը կամ մեքենաշինությունը։ Տուրիզմը իր հերթին կարող է նպաստել տնտեսության այլ ճյուղերի զարգացմանը, ինչպիսիք են տրանսպորտը, կապը եւ առևտուրը։ Գոյություն ունի տուրիստական համաշխարհային կազմակերպություն, որին 1987 թվականից անդամակցում է նաև մեր երկիրը։ Զբոսաշրջության եւ ճամփորդությունների ոլորտում մրցունակություն գլոբալ վարկանիշի այս տարվա արդյունքների համաձայն Հայաստանը զբաղեցրել է 84-րդ տեղը։ Համեմատության համար նշենք, որ Թուրքիան զբաղեցրել է 44-րդ, Վրաստանը 70-րդ, Ադրբեջանը 71-րդ, Իրանը 93-րդ տեղը։ Հետազոտության արդյունքների համաձայն Հայաստանը 136 երկրների շարքում 34-րդ տեղն է զբաղեցնում անվտանգության, 48-րդ տեղը առողջապահության, 45-րդ տեղը մարդկային ռեսուրսների, 71-րդ տեղը տեղեկատվական տեխնոլոգիաների, 71-րդ տեղը զբոսաշրջային ծառայությունների ենթակառուցվածքի, 80-րդ տեղը գների մաչելիության առումով։ Արդեն մի քանի տարի է, ինչ զբոսաշրջությունը Հայաստանում հայտարարված է տնտեսության զարգացման գերակա ոլորտ։ Այդ նպատակով մշակվել է պետական քաղաքականություն, որի հիմքում դրվել է 3 հիմնական նպատակ։ Առաջին՝ զբոսաշրջային այցելությունների քանակի աճ, երկրորդ՝ զբոսաշրջիկներից ստացված եկամուտների ապահովում եւ ավելացում, եւ երրորդ՝ աշխատատեղերի ստեղծում։ Տուրիզմը այն ոլորտն է, որտեղ պետք է պետական միջամտությունը, գոնե երկրի ճանաչելիության բարձրացման առումով, որովհետեւ եթե երկիրը չեն ճանաչում որպես տուրիստական ուղություն, tourism destination, ապա շատ դժվար է տվյալ երկիրը զբոսաշրջիկ բերել եւ ցույց տալ քո երկիրը որպես տուրիստական երկիր։ Դրա համար պետություն ունի աշխատանքներ տանելու։ Դպրոցական դասագրքերից սկսած կարդում ու լսում ենք, որ Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ։ Սա ենթադրում է, որ Հայաստանում տուրիզմը ունի զարգացման բազմաթիվ նախադրյալներ, բայց այդ նախադրյալները շոշափելի արդյունքի չեն վերածվում, քանի որ խոչընդոտող հանգամանքները նույնպես բազմաթիվ են։ Մենք որոշեցինք գնալ դրանց հետքերով։
Հայաստանի տեսարժան մի քանի վայրեր կատարած այցերի ժամանակ տուրիզմի մասնագետների հետ զրույցների ընթացքում եւ վերջապես արտասահմանցի զբոսաշրջիկների հետ շփումների արդյունքում մենք պարզեցինք ու առանձնացրեցինք մի շարք խնդիրներ։ Եթե դրանք պետական մակարդակով ու միջոցներով արագ չկարգավորվեն, ապա Հայաստանը կմնա անհրապույր երկիր տուրիզմի միջազգային շուկայում։ Երկու հարևան երկրների հետ փակ սահմաններ ու երկաթուղային հաղորդակցության թույլ համակարգ ունեցող Հայաստանում ավելի է մեծացել օդային փոխադրամիջոցների դերն ու նշանակությունը։ Հատկապես զբոսաշրջության ոլորտի զարգացման համար կարևոր նշանակություն ունեն մատչելի ավիափոխադրումները, բայց ուղիղ չվերթների սակավությունը ոչ միայն բարձրացնում է ավիատոմսերի գները, այլև երկարացնում ճամփորդության ընթացքը, լրացուցիչ անհարմարություններ պատճառելով զբոսաշրջիկներին։ Տուրօպերատորները նշում են, որ ուղիղ չվերթների պակասի կամ տոմսերի թանկության պատճառով տուրիստական հոսքերը զգալիորեն նվազում են։ Այս հանգամանքը ստիպում է շատերին մեկնել Թբիլիսի ու այնտեղից օդանավի տոմս գնել։ Նկատվում է էլ ավելի վատ տենդենց։ Սփյուռքահայերն են սկսել վրացական ավիափոխադրումներից օգտվել։ Հայ-ադրբեջանական հակամարտությունը շահեկան դիրքի մեջ է դրել Վրաստանին, որը կարողանում է ավիատոմսերի մատչելի գներով իր կողմը գրավել տարածաշրջան այցելող տուրիստական խմբերին։ Աշխարհում հայտնի է, որ ամենաակտիվ տուրիստները գերմանացիներն են, մինչդեռ Հայաստանը Գերմանիայի հետ կապող ուղիղ չվերթ մինչև հիմա չունի։ Առհասարակ ուղիղ չվերթները դեպի եվրոպական երկրներ քիչ են։ Մի խոսքով, տուրիստական հոսքերը նվազեցնող գլխավոր պատճառներից մեկը ավիափոխադրումների խնդիրն է։ Երբ որ Ալիտալիան փակվեց Հայաստանում, մեր մոտ զբոսաշրջիկների, իտալացի զբոսաշրջիկների հոսքը պակասեց, որովհետև մեր մոտ խմբային տուրիստները, խմբային տուրերի դեպքում հիմնականում միջինից բարձր տարիքի զբոսաշրջիկներն են, որոնց համար անհարմարություն է 2 կամ 3 կոնեքշնով Հայաստան հասնել։ Եվ պետք է կարողանանք այդ հարցը լուծել, որը շատ չաչրկված թեմա է, շատ է դրա մասին խոսվում, բազմաթիվ քննարկումներ կան, բայց պետք է կարողանանք մենք ունենանք ավիափոխադրող, որ իրականացնի փոխադրումներ ուղիղ դեպի եվրոպական երկրներ։ Այսօր մեր բոլոր ավիափոխադրումները կատարվում են Ռուսաստանով։ Ունենք Air France, մեկ, հա, եվրոպական այդպիսի, Բրյուսելն է, որ հուսով ենք վերջնականապես կհաստատվի մեր շուկայում, բայց պետք է լինի չեխականը, հիմա պետք է լինի, որը դուրս եկավ, նաև եւ մեկ էլ ավստրիականը, հա, որը նույնիսկ միայն Վիեննայով է թռնում, բայց մենք պետք է ունենանք թեկուզ Բեռլին կամ Ֆրանկֆուրտ, անպայման Ռոմ, որտեղից կունենանք տուրիստների հսկայական հոսք։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների, տուրիզմը աշխատանքով է ապահովում ավելի քան 140 միլիոն մարդու, իսկ սպասարկման ոլորտի համաշխարհային շահույթի շուրջ 30%-ը ստացվում է տուրիզմից։ Վատն այն է, որ դուք Հայաստանը տուրիզմի համար ակտիվորեն չեք գովազդում ինտերնետով, բլոգներով, Facebook-ով, օրինակ Վրաստանը այդ առումով ապելի հայտնի աշխարհում որպես լավ տուրիստական ուղություն, իսկ Հայաստանը քիչ հայտնի։ Թեև իրականում Վրաստանից ավելի լավն է ու հետաքրքիր ավելի։ Ես կասեի PR գրեթե չունեք։ Հայաստանի մասին շատ քիչ տեղեկություններ կան գերմաներեն լեզվով, եւ ես շատ քիչ բան գիտեի ձեր երկրի մասին։ Ընդհանրապես գիտեի, որ սովետական հանրապետություններից մեկն է եղել եւ հետո անկախացել։ Ավելին չգիտեի։ Հա, ու մեկ էլ գիտեի, որ 301 թվականին առաջինը դուք եք պաշտոնապես ընդունել քրիստոնեությունը։ Մեր միակ խնդիրը, կարելի է ասել, երթուղու կազմակերպումն է։ Մենք ուղևորվում ենք ըստ նավիգատորի, եւ պիտի ասեմ, որ ցավոք Հայաստանի վերաբերող քարտեզները չափազանց քիչ են, իսկապես թվայնացված քարտեզների մեծ պակաս կա։ Մինչև մեր այստեղ գալը այդքան շատ բան չգիտեինք Հայաստանի մասին, բայց պիտի ասեմ, որ շատ եմ շփվում Հայաստանի հետ կապ ունեցող մարդկանց հետ։ Մասնավորապես իմ սիրելի կոսմետոլոգը հայ է, ու նա է ինձ հետաքրքիր բաներ պատմել Հայաստանի մասին։ Դրա համար էլ որոշեցին գալ ու մեր աչքով տեսնել այդ ամենը։ Իրոք հետաքրքիր երկիր է, հետաքրքիր մշակույթով։ Սկզբում, երբ ասում էին Հայաստան, ես միանգամից հասկանում էի Հենրիկ Մխիթարյան, քանի որ Մանչեսթերի երկրպագու եմ։ Հիմա եկել եմ Հայաստան իմ աչքերով տեսնելու։ Ինձ առաջինը զարմացրեց այն, որ այստեղի մարդիկ չափազանց բարի են։ Ես դեռ չէի հանդիպել այդքան օգնող ու շփվող մարդկանց։ Տուրիզմային ոլորտն է, որը առաջինը կապված է մարդու անվտանգության հետ։ Հետևաբար ճանաչելի լինելու խնդիր կա,
Երկիրը որպես տուրիստական ուղություն պիտի միջազգային հարթակներում այնքան ճիշտ ու այնքան գրագետ ներկայացվի, որ բացի հետաքրքրասիրությունից նաև վստահություն ձևավորի։ Տուրիստական հոսքերի ավելացման կարևոր պայմաններից մեկը հենց սա է, ու հենց այստեղ էլ մենք նորից թերանում ենք։ Արդյունքում Հայաստանը դեռ ունի ճանաչելիության ցածր մակարդակ։ Ուստի զբոսաշրջությունը Հայաստանում զարգացնելու համար պետք է առավել ճանաչելի դարձնել մեր երկիրը միջազգային ասպարեզում և ստեղծել ծառայությունների ավելի բարձր մակարդակ։ Մեր պետբյուջեն ֆինանսական քիչ միջոցներ է հատկացնում տուրիստական գովազդի համար։ Մինչդեռ աշխարհում արդեն փորձված իրողություն է, որ ոչ այնքան հարուստ երկրները տուրիզմը դարձրել են իրենց առաջատար եկամտի աղբյուրը։ Ըստ զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության տվյալների, մեկ զբոսաշրջիկը Հայաստանում անցկացնում է միջինը 17 օր ծախսերով շուրջ 770 ԱՄՆ դոլար, 370 000 դրամ։ Պետության տրամադրած ֆինանսական միջոցները ուղղվում են ցուցահանդեսների կազմակերպմանը, գովազդող տեսահոլովակների նկարահանմանը և այլ ծրագրերի։ Պետական աջակցության այս խիստ անբավարար միջոցների պայմաններում շատ անգամ տուրիստական կազմակերպությունները սեփական միջոցներն են ներգրավում երկիրը ճանաչելի դարձնելու համար, մասնակցելով միջազգային ցուցահանդեսների։ Տուրիզմի զարգացման շարժիչ ուժերից է միջազգային ցուցահանդեսներին հնարավորինս շատ մասնակցելը ու տվյալ երկրի տուրիստական գրավչությունը ներկայացնելը։ Եթե ներկայիս 10-20% փոխարեն պետական ֆինանսավորումը ավելի շատ լինի, ապա հնարավոր կլինի տարեկան մասնակցել ոչ թե 2 կամ 3 ցուցահանդեսի, այլ գոնե 7 կամ 8։ Արդյունքում Հայաստանը ավելի շատ ներկայացված կլինի միջազգային ցուցահանդեսներում։ Զբոսաշրջության նպատակով կատարված ծախսերի առումով առաջին տեղում է ԱՄՆ-ն, երկրորդ տեղում Գերմանիան, երրորդ տեղում Մեծ Բրիտանիան և չորրորդ տեղում Ռուսաստանը։ Միջազգային պրակտիկայում ընդհանրապես 1 տուրիստի հաշվում է 4-ից 6 դոլար գովազդի պրոմոշնի վրա ծախսերը, իսկ մեր մոտ դա կազմում է ընդամենը 40 ցենտ։ Եվ դրանից հետևություն, որ ունենք այն, ինչ որ ունենք, երբ որ մենք ասում ենք, որ Հարևան Վրաստան ավելի շատ զբոսաշրջիկ է ներգրավում, զբոսաշրջիկ է բերում երկիր, պետք է ասել, որ նրանց բյուջեն կազմում է 7-ից 8 միլիոն ԱՄՆ դոլար միայն գովազդի երկրի ճանաչելիության բարձրացման վրա կատարվող ծախսերի համար։ Մարքեթինգը բավականին թերանում է այս պայմանագրությամբ Հայաստանում։ Մարքեթինգը մենք ունենք ուժեղ կայք հենց պետական, որը որ կգովազդի Հայաստանը արտերկրում։ Նույն մեր հարևանների փորձից ելնելով կարող ենք տեսնել, որ դա շատ մեծ դեր է դառնում 21-րդ դարում, դա ամենակարևորներից մեկն է՝ մարքեթինգը եւ գովազդը, ոնց կներկայացվի Հայաստանը նույն սոցիալական կայքերով, ցանկացած կայքերով։ Պաշտոնական կայք ունենք, ինքը դեռ բավականին թերի վիճակում է, իհարկե խոսակցություններ կան, որ իրենք բավականին զարգանալու է, հուսանք դա մոտակա ժամանակները կլինի, բայց դա շատ-շատ մեծ դեր է, որովհետև տուրիստը ինֆորմացիա փնտրելուց առաջինը հենց մտնում է հենց այդ կայքը, то есть ինքն տեսնում է այն, ինչ ներկայացված է պետական մակարդակով հենց Հայաստանը ներկայացնող կայքում, իսկ այդ կայքը դեռ բավականին թերի վիճակում է։ Նորավանքի այս վանական համալիրը կառուցվել է 13-ից 14-րդ դարերում։ Համալիրի տարածքում գերիշխող դիրք է զբաղեցնում այս երկհարկանի դամբարան եկեղեցին Սուրբ Աստվածածինը, որը կառուցվել է որպես Օրբելյանների տոհմական տապանատում։ Զբոսաշրջիկները այստեղ գալիս են հետաքրքրված, հեռանում տպավորված։ Զբոսաշրջիկը պետք է իմանա, որ Հայաստան կարող է գալ ոչ միայն պատմամշակութային հուշարձանների կամ վանական համալիրների համար, այլ ասենք նաև փառատոնների համար։ Օրինակ, մենք ունենք գինու ամենամյա փառատոն, բայց դրա մասին քիչ է խոսվում Հայաստանից դուրս։ Տուր օպերատորները շեշտում են, որ դա նորից հետևանք է թերի գովազդի։ Շատ քչերը գիտեն աշխարհում, որ մենք ունենք գինու փառատոն, մինչդեռ գինու փառատոնը աշխարհում ընդունված փառատոններից է։ Ենթադրենք, մեր պետբյուջեով նախատեսվեց ավելի շատ գումար հատկացնել տուրիզմի գովազդի համար։ Առաջին հերթին ինչ գործողություններ պիտի արվեն, որ Հայաստան այցելող զբոսաշրջիկների թիվը մեծանա։ Զբոսաշրջային ոլորտի մասնագետները նկատել են տալիս, որ տարածաշրջանի երկրներում ամեն տարի գրանցվում է տուրիստների աճ, և որպեսի Հայաստանը հետ չմնա ու չմեկուսացվի, պիտի ավելի շատ կիրառի տուրիզմի կազմակերպման և զարգացման ժամանակակից մեթոդները։ Դրանք հետևյալն են։ Կազմակերպել ինֆոտուրեր լրագրողների և զբոսաշրջային կազմակերպությունների համար, միջազգային հայտնի հեռուստատեսություններով Հայաստանի մասին ճանաչողական ֆիլմեր, զբոսաշրջային հոլովակներ նկարահանել և ցուցադրել։
Հանրահայտ զբոսաշրջային ամսագրերում հանդեսներում հոդվածներ տպագրել է, քանի որ շատ երկրներում զբոսաշրջիկները կողմնորոշվում են տուրիստական ամսագրեր կարդալով։ Ինտերնետային հարթակներում բլոգերների ներգրավմամբ Հայաստանի մասին հարուստ տեղեկատվություն տարածել և ներկայացնել մեր երկրի պատմամշակութային և բնական հարստությունը։ Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության զարգացման պետական կոմիտեից տեղեկանում ենք, որ տուրիզմի զարգացման 2017-2020 թվականների հայեցակարգի հիմնական կետերից է լինելու Սփյուռքում կատարվելիք աշխատանքները։ Քանի որ Սփյուռքում Հայաստանի մասին տեղեկատվությունն ավելի շատ քաղաքականացված է ու չի ներկայացվում Հայաստանը իր ողջ բազմազանությամբ, ուստի որոշվել է Սփյուռքի բոլոր հարթակներում Հայաստանի մասին գրավիչ տեղեկատվություն տարածել։ Մեր բնությունից և ճարտարապետական արժեքներից բացի իր յուրահատուկ գրավիչ տեղն ունի ազգային խոհանոցը։ Գաղտնիք չէ, որ շատ դեպքերում զբոսաշրջիկները այս կամ այն երկիր մեկնում են հատուկ խոհանոցի համար։ Այս առումով մասնագետները նշում են, որ մենք խոհանոցային տուրիզմի, ագրոտուրիզմի զարգացման մեծ ներուժ ունենք։ Ագրոտուրիզմը այն է, երբ զբոսաշրջիկը գալիս է ու մասնակից լինում գյուղական կյանքին, այսինքն իր ձեռքերով լավաշ է թխում, կով է կթում, քնում է գյուղական տներում, մի մասնիկն է դառնում գյուղական կյանքի, կարողանում է այդ ամբողջ կոլորիտին ինտեգրվել։ Շատ միջազգային էքսպերտներ ասում են, որ խոհանոցի առումով ամենահամեղ Հայաստանին վրացական խոհանոցը շատ կծու է, ադրբեջանական խոհանոցը շատ յուղոտ է, իսկ հայկականը դրա ոսկե միջինն է, և հայերը և շատ տուրիստներ գալիս են Հայաստան նաև մեր խոհանոցի համար։ Եվ մեր խոհանոցը գրավում են իրենց, որովհետև կարողանում են շատ փոքր գումարով համտեսել, ճաշակել շատ ուտելիքներ, և որովհետև նաև տուրիստի համար վերջի զգացումը, որը մոռանում է, դա համի զգացողությունն է, և դա էլ է շատ կարևոր։ Մենք պետք է կարողանանք նաև դրա վրա շեշտադրումներ անել, և մեր կողմից առաջարկում են շատ տուրեր հենց շեշտադրված փառատոնների, դա կլինի Խորվացի փառատոնի, Տոլմայի փառատոնի հետ կապված, որտեղ զբոսաշրջիկը կարող է 1 ամբողջ օր անցկացնել այդ գեղեցիկ մթնոլորտում, ճաշակել տարբեր տեսակի խորովածներ, Տոլմայի տարբեր տեսականի, և այդ օրը ամբողջությամբ իրեն տրամադրել որպես գաստրոնոմիկ տուր։ Գառնիի տաճար, հեթանոսական Հայաստանի լուռ վկաներից մեկը։ Տաճարը նվիրված է եղել արևի աստված Միհրին։ Գառնին Հայաստան այցելող զբոսաշրջիկների ճանապարհային քարտեզի պարտադիր կանգառներից մեկն է։ Ամեն տարի այստեղ այցելում են հազարավոր օտարերկրացիներ։ Բայց մինչև կհասնեն այստեղ ու կհիանան այս նշանավոր հուշարձանով, առաջին տպավորությունը լինում է տաճար բերող ճանապարհների վատ վիճակը և տեղեկացնող ցուցանակների խիստ պակասը։ Ճանապարհների վիճակը ձեզ մոտ լուրջ խնդիր է։ Դե մենք սովոր ենք Հնդկաստանում էլ ճանապարհները վատն են, բայց այն մարդիկ, որոնք այստեղ են գալիս Եվրոպայից, իրենց հաստատ դուր չի գա։ Եթե լավ ճանապարհներ լինեն, դրա շնորհիվ հեշտ կզարգանան նաև ենթակառուցվածքները։ Ու խնդիրը նաև այն, որ Հայաստանում քիչ մարդիկ են խոսում անգլերեն, հիմնականը ռուսերենն է։ Եթե այդ երկու խնդիրները լուծեք, զբոսաշրջությունը այստեղ ավելի հարմարավետ կլինի և ավելի շատ մարդիկ կգան։ Ինձ դուր չեկա, որ գրեթե ամենուր տեսնում ենք գետնին նետված պլաստմասե շշեր, պոլիեթիլենային տոպրակներ, հատկապես ճանապարհների երկայնքով։ Դա գեղեցիկ չէ։ Կարծում եմ, դուք կգտնեք լուծում այդ հարցի համար և կբարելավեք վիճակը։ Մինչև Գառնի հասնելը մենք հասցրեցինք տեսնել ճանապարհի անբարեկարգ վիճակը։ Հատկապես ողջաբերդ համայնքի հատվածում ավտոճանապարհը կարծես թե ավտոմեքենաների թշնամին լիներ։ Պատճառաբանություններ կան այն մասին, որ ողջաբերդի հատվածը սողանքային գոտի է ու ճանապարհաշինությունը ոչ մի արդյունք չի տալիս։ Շատ շուտ ու շատ արագ դուրս է գալիս շարքից։ Եթե նույնիսկ այդպես է, ուրեմն տրամաբանորեն պիտի այլընտրանքային ճանապարհ կառուցելու տարբերակներ նախագծվեին։ Իսկ առայժմ մնում է անհասկանալի, թե ինչու ամեն օր հարյուրավոր տուրիստներ ընդունող մեր նշանավոր տաճարի ճանապարհը պիտի այս վիճակում գտնվի։ Բայց խնդիրը միայն ճանապարհի որակը չէ, օդում կախված են մնում ոչ թե տեղեկացնող ցուցանակները, այլ դրանց հարցը։ Երևանից դուրս ես գալիս դեպի Գառնի ու մինչև տաճարի մոտակայք հասնելը չես տեսնի ոչ մի վահանակ կամ ցուցանակ, այն մասին, որ այսքան կիլոմետր հետո կհասնեք Գառնիի հեթանոսական տաճար։ Փոխարենը հենց հասնում են Գառնի, մի քանի մետրի վրա միանգամից 2 հատ ծանուցող ցուցանակ է աչքի ընկնում։
բայց որոնց կարիքը այլևս չկա, քանի որ արդեն կարելի է սեփական աչքերով տեսնել տաճարը։ Թվում է, թե այդ ցուցանակները տեղադրվել են ճամփեզրին ոչ թե նախապես տեղեկացնելու, թե որտեղ եւ ինչպես գնալ, այլ հաստատելու համար, որ այո, հասել եք չարչարանքով գտած ձեր ուզած վայրը։ Տաթև տանող ճանապարհը հիմա մի փոքր ոնց որ թե վերականգնել են, բայց միևնույնն է, ինքը դեռ շատ կարիք ունի վերանորոգման։ Դիլիջանի ճանապարհները, Սևան տանող ավելի դեպի Գյուղի ռայոններ տանող ճանապարհներն են շատ վատ վիճակում։ Առաջինը իհարկե դա են իրանք ներշեշտում, որ շատ դժվար է, եթե մի ճանապարհը, որը կարտեվի ընդունենք թե 3-3.5 ժամ, տևում է 5 եւ ավելին, որովհետեւ շատ վատ վիճակում են։ Տուրիստական ծառայություններից չօգտվող օտարերկրացի զբոսաշրջիկների համար իսկապես դժվարություններ են ստեղծում մեր ճանապարհների ոչ բարվոք վիճակը, ցուցանակների կամ դրանց անգլերեն տարբերակների բացակայությունը։ Օրինակ, երբ մենք Նորավանքից ուղևորվում էինք դեպի Երևան, ճանապարհին տեսանք ռուս հեծանվորդների, որոնք մեզ հարցնում էին, թե մոտավորապես երբ ու որտեղ իրենց ճանապարհին կհանդիպի հանրային սննդի օբյեկտ կամ որևէ իջևանատուն։ Այսինքն, ահագին երկար ժամանակ իրենց ճանապարհին նրանք չեն հանդիպել որևէ տեղեկացնող վահանակի, որ ենթադրենք 1 կիլոմետրից կամ 10 կիլոմետրից կհասնեն հյուրանոց կամ սննդի կետ։ Հյուրընկալ ժողովուրդ եք, մենք հեծանվով ճամփորդելու հարուստ փորձ ունենք, բայց այնպես, ինչպես Հայաստանում մեզ դիմավորեցին, ոչ մի տեղ չենք հանդիպել։ Մարդիկ են Հայաստանի ամենագլխավոր հարստությունը։ Զարգացրեք տուրիզմը, մենք կգանք ձեզ մոտ ու բոլորին խորհուրդ կտանք։ Հատկապես հետաքրքիր կլիներ զարգացնել այստեղ ընտանեկան տուրիզմը։ Կարծում եմ, ունեք դրա բոլոր հնարավորությունները։ Ճիշտն ասած, մեզ խորհուրդ տվեցին շրջագայել Հայաստանում, քանի որ տերիտորիան փոքր է, իսկ տեսարժան վայրեր շատ։ Մի խոսքով, Հայաստանը հարմար է հեծանվատուրիզմի համար, որովհետև եթե մի տեղից մյուսը պիտի 3 օր գնաս մի տեսարժան վայր հասնելու համար, արդեն հետաքրքիր չի լինի։ Բայց քանի որ Հայաստանը կոմպակտ է, հեծանվատուրիզմը շատ հարմար է։ Պատմությունը այստեղ հարուստ է եւ իրոք հետաքրքիր։ Հուշարձաններ, սքանչելի ճարտարապետություն ու այս ամենը հիասքանչ բնության ֆոնին։ Սա Հայաստանի պոտենցիալ զարգացումը կարող է լինել։ Սեփական ավտոմեքենաներով կամ հեծանիվներով շրջագայող տուրիստները Հայաստանի մասին իրենց առաջին հիասթափությունը կարող են ապրել հենց սահմանագլխից, երբ նրանց դիմավորում են Հայաստանի բազմաչարչար ավտոճանապարհները։ Սա լուրջ հարված է հասցնում երկրի հեղինակությանը հենց առաջին հայացքից, քանի որ երկիր մուտ գործելիս տուրիստը ուզի-չուզի առաջին տպավորությունը ստանում է ճանապարհներից։ Մեր տուրիզմի զարգացման պատասխանատուներին թերևս հիշեցնենք թևավոր խոսքը. Դուք երբեք չեք կարող ունենա առաջին տպավորություն թողնելու երկրորդ հնարավորությունը։ Լավագույն դեպքում այդ տուրիստները իրենց նյարդերի հաշվին կամ համբերության շնորհիվ շրջագայում են ու հեռանում։ Վատագույն դեպքում գնում են ու գրում իրենց վատ տպավորությունների մասին, դառնում հակագովաստ Հայաստանով հետաքրքրված պոտենցիալ զբոսաշրջիկների համար։ Գեղարդավանքը հանդիսանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակույթի ժառանգության մաս։ Հիմա տեսեք, ենթադրենք ես Հայաստանից չեմ, որը լավ թե վատ գիտի Գեղարդի տեղը, այլ օտարերկրացի զբոսաշրջիկ եմ, որը հետաքրքրված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակույթի ժառանգությամբ եւ ուզում է տեսնել Գեղարդը։ Ընդ որում, չի օգտվում տուրիստական ծառայություններից, չունի ուղեկցող զբոսավար, այլ սեփական մեքենայով կամ հեծանվով շրջագայում է եւ ուզում է գալ Գեղարդ։ Այդ դեպքում նա դժվարությամբ կհասնի Գեղարդ կամ այդպես էլ չի հասնի, քանի որ ճանապարհներին չկան տեղեկացնող կողմնորոշող ցուցանակներ։ Անկամ Գեղարդ բերող ճանապարհի խաչմերուկում չկա ցուցանակ։ Ինչպես գնալ Գեղարդ, աջ թե ձախ։ Հիմա Գեղարդ տանող ճանապարհին ենք։ Այս խաչմերուկ հասնելիս թերևս պիտի կանգ առնել ու գուշակություն անել, թե որ ուղությամբ է հարկավոր գնալ Գեղարդ հասնելու համար։ Ստիպված են գուշակել, քանի որ կարդալու բան չկա, գրված ու տեղադրված ճամփեզրին։ Նկատի ունենալով մեր երկրի տնտեսական վիճակը, կարելի է հասկանալ, թե ինչու չենք կարողանում մյուս երկրների նման ամեն տարի մի քանի միլիոն դոլար ծախսել Հայաստանի տուրիստական գրավչությունը գովազդով մեծացնելու համար։ Բայց ոչ մի կերպ հնարավոր չէ հասկանալ, թե ինչու այս տարական հարցերը լուծված չեն։ Հարցերը, որոնք ոչ շատ ծախսատար են, ոչ էլ շատ ժամանակատար։ Ընդամենը հարկավոր է ցանկություն ու հետևողականություն։ Միթե հնարավոր է տուրիզմի զարգացման հույս ունենալ, եթե չկա փոքր խնդիրները լուծելու հետևողականություն։ Ավելին, ոչ միայն ճանապարհների, այլ նաև տրանսպորտի կազմակերպման խնդիրներ ունենք։
Անհատ տուրիստների համար չափազանց դժվար է լինում գտնել անհրաժեշտ տեղեկատվությունը եւ հասնել իրենց փնտրած պատմամշակութային վայրեր։ Տուրիստները նախ ընտրում են օգտվել միջքաղաքային տրանսպորտից, որտեղ դա ավելի մաչելի է, քան թե եթե իրանք շատերը հիմա որպես անհատ են գալիս Հայաստան եւ շատերը նախ ընտրում են իրանք իրենց մարշրուտը կազմեն։ Իսկ դա օգտվելիս առաջի հերթին իրանք չեն գտնում անհրաժեշտ ինֆորմացիա տարբեր լեզուներով, որը կլինի նույն կայքերում, հա՞։ Եվ բնականաբար արդեն հենց տրանսպորտի վիճակը ոնց բավականին հին տրանսպորտներ են, բավականին ուղությունները մշակված չեն լավ, այն կարևոր տեսարժան վայրերից վայրեր, որտեղ որ տուրիստները նախ ընտրում են հասնեն, դա պետք է իրանք շատ երկար ճանապարհ նայեն, մշակեն, ոնց պետք է անեն, որպեսզի հասնեն այդ վայրերը։ Հնարավոր չէ պատկերացնել, որ տուրիստական հոսքերը կավելանան, եթե սպասարկող ծառայություններն ու ենթակառուցվածքները հարմարավետություն չստեղծեն զբոսաշրջիկի համար։ Ինչքան էլ նա հիանակ եղատեսիլ բնությամբ կամ ճարտարապետական կոթողներով, նրա իսկական հիացմունքը իրեն հարմարավետ զգալու մեջ է լինելու։ Եթե նա իր բնական կարիքները հոգալու համար պիտի կարդա ահա այսպիսի ցուցանակ, գնա ու նույն այդ բնության գրկում հոգա իր կարիքը, հաստատ իր պատկերացումները կփոխվեն հայկական քաղաքակրթության մասին։ Իսկ սա գտնվում է Գառնիի հեթանոսական տաճարի դիմաց, թեև մուտքի ձախ կողմում կա նորմալ գործող սանհանգույց, բայց այս ցուցանակը շարունակում է հպարտությամբ գոյություն ունենալ ու մեզ ամոթով թողնել օտարերկրացի տուրիստների աչքում։ Դա շատ անգամ ասվել է մեր տուրիստականների կողմից, դա բիոզուգարանների պակասն է Հայաստանում, այսինքն ոչ թե պակասն, այլ ինքը բացառապես չկա։ Մենք Երևանից դուրս ենք գալիս ու անտանելի վիճակ է այդ առումով, ինչ էլ կա, կարելի է հավաշվել, որ չի լինելու հաշվի է։ Մենք շատ մեծ գումարներ ծախսվեց բիոզուգարան տեղադրելու Տաթևում, որը ապամոնտաժվեց, չգիտես թե ինչու, և տենց էլ չաշխատեց։ Դա շատ մեծ դեր է խաղում, նաև դա շեշտում են շատ անգամ տուրիստները, որ չկա։ Մեր պատմամշակութային հուշարձանների մոտ ենթակառուցվածքների բացակայությունը մի դեպքում լինում է հանդերձարանների սանհանգույցների տեսքով, մեկ այլ դեպքում հանրային սննդի օբյեկտների բացակայության տեսքով, որտեղ տուրիստը կճաշեր, կհանգստանար և կշարունակեր իր ճանապարհորդությունը։ Օրինակ նման խնդիրներ կան Հաղպատում և Սանահինում։ Տուրիստները երբեմն նաև դժգոհում են զվարճանքի օբյեկտների բացակայությունից, այս մասին հայտնում են տուր օպերատորները։ Զբոսաշրջիկները սովորաբար գալիս են 7 օրով, որից 2-ից 3 օրը ազատ են լինում ու խնդիր ունենում ինքնուրույն տնօրինել սեփական ազատ ժամանակը։ Ու հենց այդ ժամանակ նրանք զգում են լիցքաթափվելու և զվարճանքի վայրերի խիստ պակաս, մանավանդ եթե ընտանեկան հանգստի են եկել ու երեխաներ բերել իրենց հետ, չեն գտնում ժամանակակից ատրակցիոններով հարուստ զբոսայգիներ։ Եթե Երևանում կան թեկուզ փակ, խաղային տաղավարներ, ապա մարզերում նման ժամանցի անցկացումը գրեթե դառնում է անհնար։ Մի ժամանակ հաղթանակի զբոսայգին Դիսնեյլենդի վերածելու ծրագիր կար, որը սակայն այդպես էլ մնաց թղթի վրա։ Մինչդեռ եթե իրականություն դառնար, զգալիորեն կավելացներ զբոսաշրջային հոսքերը, վստահեցնում են մասնագետները։ Այս առումով Վրաստանը բավականին առաջ է անցել, օրինակ Քոբուլետիում կա ատրակցիոններով լի զբոսայգի, որը չի զիջում եվրոպական շատ հայտնի զբոսայգիներին։ Ռուանդի գալով Հայաստան, իր ազատ ժամանակի ընթացքում բախվում մի խնդրի, ինչպես կազմակերպել իր ազատ ժամանակը և ինչպես զվարճանալ։ Եվ այդ զվարճանքի օբյեկտների բացակայությունը շատ դեպքերում դառնում է մեր զբոսաշրջիկների բողոքի առարկա։ Տպավորություն է ստեղծվել, որ Հայաստանը գրավի չէ միայն պատմական հուշարձաններով, վանական համալիրներով։ Իսկապես մենք բացառիկ մշակութային հարստություն ունենք և տուրիզմի զարգացման մեծ ներուժ, բայց ունենալը քիչ է, գրավիչ կերպով մատուցել, ներկայացնել կարողանալ է պետք տուրիզմի միջազգային շուկայում ամրապնդվելու համար, հարկավոր է բազմազանություն ապահովել ու նաև դրանով Հայաստանը հետաքրքիր դարձնել։ 2016 թվականի տվյալների համաձայն Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվը կազմել է շուրջ 1.260.000 մարդ։ Այս ցուցանիշը 68.000-ով է ավել 2015 թվականի զբոսաշրջիկների թվից, իսկ այս տարվա հունվար մարտին մեր երկիրը ժամանել 298.533 զբոսաշրջիկ, որոնք հիմնականում եկել են Իրանից, Ռուսաստանից, Չինաստանից, Գերմանիայից և Ֆրանսիայից։ Պետական ու մասնավոր ուժերի արդյունավետ համագործակցությամբ անհրաժեշտ է ստեղծել այսօր մեծ պահանջարկ ունեցող գյուղական, քարանձավային, խոհանոցային տուրիզմի, էկոտուրիզմի ծառայություններ, մանավանդ որ տուրիստական այդ ներուժը մեր երկիրը ունի։
Մասնագետները նշում են, որ Հայաստանի որոշ մարզերում էկոտուրիզմի զարգացման համար անհրաժեշտ է ստեղծել էկոտուրերի կացարաններ, էկոտուրերի տարածքում հանրային սննդի կետեր, ճանապարհները կահավորել էկոերթուղիների ցուցանակներով եւ այլն։ Այդ ամենը կազմակերպելով ու գրավիչ եւ գրագետ ձևով արտասահմանյան տուրօպերատորների ներկայացնելով, մենք կավելացնենք ոչ միայն մեր երկրի տուրիստական հմայքը, այլ նաև մեր պետական բյուջեի ֆինանսական մուտքերը։ Ցավոք, վերոնշյալ բնագավառներում մենք դեռևս համարվում ենք անհրապույր եւ քիչ բան առաջարկող երկիր։ Կովկասի ամենախոշոր լիճը մեր Սևանն է, որը նախկինում կոչվել է նաև Գեղամածով։ Երկրաբանների հաշվարկով Սևանը մոտ 25,000 տարեկան է։ Բացի քաղցրահամ ջրի արժեքավոր պաշար լինելուց, Սևանը նաև մեծ արժեք ունի տուրիզմի տեսանկյունից։ Իսկ ինչ ենք մենք անում Սևանի տուրիստական գրավչությունը պահպանելու համար։ Սևանը լճի անվան ծագումը մի քանի ավանդույթների հետ է կապված։ Դրանցից մեկի համաձայն հնուց ի վեր Սևանավանքը ծառայել է որպես աքսորավայր մեղապարտ հոգևորականների համար, որոնք այնտեղ էին ուղարկվում կաթողիկոսի դատավճռով։ Այստեղից էլ ծագել է վանքի անվանումը՝ Սևան, այսինքն Սև վանք։ Սևանը ինչ խոսք, Հայաստանի տուրիստական գլխավոր այցեքարտերից է, բայց ավանդական լողափային հանգստից բացի Սևանը այլ գրավիչ կողմեր ևս ունի, որոնք հաճախ դուրս են մնում տուրիստների ուշադրությունից։ Բայց Գեղամածովն ու Գեղամալերները բազմազան ծառայություններով ներկայացնելու դեպքում կարող են մեծ թափ հաղորդել տուրիզմի զարգացմանը։ Սևանը իրականում ունի բոլոր հնարավորությունները դառնալու Հայաստանի կամ նույնիսկ տարածաշրջանի լեռնազբոսանքի լավագույն կենտրոններից մեկը։ Այստեղ լեռնազբոսանքի առավելությունը այն է, որ լեռները հեշտ անցանելի են եւ շատ ուժեղ ֆիզիկական պատրաստվածություն չեն պահանջում։ Սա գրավիչ կարող է լինել բոլոր այն տուրիստների համար, որոնք պարտադիր չի, որ լեռնագնացության հատուկ պատրաստություն անցած լինեն։ Տուրիզմի այս տեսակի զարգացումը սոցիալ-տնտեսական նոր հնարավորություններ կստեղծի մոտակա գյուղերի բնակիչների համար ու նրանց կդարձնի տուրիզմի ակտիվ դերակատարներ։ Մեր խումբը եկել է Շվեյցարիայից երկու շաբաթով։ Եկել ենք այստեղ թռչուններին հետևելու համար, մեզ համար այստեղ շատ հետաքրքիր է։ Հայաստանը կենտրոնական Եվրոպայից շատ է տարբերվում։ Ինձ դուր եկավ Հայաստանը, որովհետև բարեկամաբար տրամադրված մարդիկ են, որովհետև այս երկիրը շատ հետաքրքիր լանդշաֆտ ունի։ Այստեղ քո առաջ անընդհատ բնության սքանչելի տեսարաններ են բացվում։ Երեկ էլ եղել ենք Արագածում ու Սևանում։ Մի օր մեզ 6 ընկերուհներից հյուրասիրեցին տաք լավաշ։ Մենք չնայած լավ կուշտ էինք, բայց այնքան համով էր, որ ագահորեն կերանք։ Կարծես թե առաջին անգամ էինք կյանքում տեսնում լավաշ։ Ինքնամոռաց ուտում էինք։ Վերջում տեսանք, որ լրիվ փշանկների մեջ ենք։ Ամեն դեպքում մեզ դա շատ հաճելի էր, ուղղակի հեքիաթային։ Դարձել ենք քայլող պատմություն ու այդ մասին բոլորին պատմում ենք։ Բազմաթիվ երկրներ չունենալով ոչինչ, ոչնչից ստեղծում են որոշակի միֆ, ու այդ միֆի վրա ստեղծում են մի ամբողջ զբոսաշրջային արդյունաբերություն։ Մինչդեռ Հայաստանը շատ երկրների համեմատությամբ ունենալով մի շարք մրցակցային առավելություններ, դեռ չի կարողանում արդյունավետ կերպով լուծել իրեն ներկայացնելու հարցը։ Մեծ բացթողումների շարքից է այն, որ մինչև հիմա մենք դեռ չենք կողմնորոշվել երկիրը ներկայացնող խորհրդանիշի հարցում, բայց չէ որ երկրի մատուցումը որպես տուրիստական ապրանք նախ եւ առաջ սկսվում է խորհրդանիշից։ Մենք առաջի քրիստոնյա երկիրն ենք։ Մենք մեր տուրպրոդուկտներում այո, շատ պետք չէ դնենք եկեղեցիներ, որ մարդկանց հոգնեցնենք, բայց մենք պետք է շատ էլ հեռու չգնանք նրանից, որ մենք ունենք մի շատ կարևոր ազգային բրենդ։ Մենք առաջի քրիստոնյա երկիրն ենք։ Եվ իզուր չէր, որ Հռոմի Պապը գալով Հայաստան, ասաց, ես գնում եմ աշխարհի առաջի քրիստոնյա երկիրը։ Մենք պետք է կարողանանք դրա վրա դնել մեր բոլոր խաղադրույքները, այսպես ասած։ Շեշտադրումներ, այո, եւ կարողանանք դրա վրա ստեղծենք մեր ամբողջ կոնցեպցիան տուրիզմի։ Մենք ամեն տեղը շեշտում ենք եւ դա բնականաբար փաստ է, որ Երևանը ամենահին քաղաքներից մեկն է։ Ռոմից 29 տարի մեծ է, հա, Երևանը, բայց բնականաբար տուրիստը, որ գալիս է, ինքը ուզում է տեսնել այդ հնությունը։ Իրան դա գրավում է, ու մենք տեսնում ենք, որ շատ շատ տուրիստերին պատմություններ եւ հնությունը շատ սկսել են գրավել, իրանք ձգտում են դեպի դրան։ Բնականաբար այդ խնդիրը ունենք, որ տուրիստը գալիս է, հասնում է Երևան եւ տեսնում է, որ մենք գրեթե չունենք ոչ մի հնություն, որը կապացուցի, որ իրոք Երևանը ամենահին քաղաքներից մեկն է։
այն հնություններն էլ, որ ունենք այն գեղեցիկ շինությունները հին, որը մենք ունենք, սա ոչ թե չի պահպանվում։ Հայաստան ժամանումների եւ մեկնումների թիվը 2016 թվականին ըստ տրանսպորտային միջոցների տեսակների հետեւյալ պատկերն ունեն. ավտոմոբիլային 1,757,311, օդային 1,075,966, երկաթուղային 33,731։ Համաշխարհային բանկի անցկացրած հարցումների համաձայն Հայաստան այցելելու հիմնական պատճառներն են մշակութային ժառանգությունը, հյուրընկալությունը, սնունդը եւ բնությունը։ Տուրիստների ամենամեծ հոսքը դեպի Հայաստան սովորաբար լինում է Ռուսաստանից, Իրանից եւ Միացյալ Նահանգներից։ Առաջին տասնյակում են Վրաստանը, Մեծ Բրիտանիան, Ուկրաինան եւ Կանադան։ Մայիսյան տոների կապակցությամբ նկատվել է ռուս տուրիստների հսկայական աճ։ Խոսվում է այն մասին, որ ռուսաստանցի տուրիստների թվի աճին էապես նպաստել է թղթաբանական գործընթացի դյուրացումը, որը կատարվել է մեր կառավարության կողմից։ Այսինքն ռուս զբոսաշրջիկներին թույլ է տրվել Հայաստան մուտք գործել առանց արտասահմանյան անձնագրի։ Հաշվարկվում է մոտ 70% ռուսներ, ովքեր չունեն ուղղակի արտասահմանյան անձնագրեր, եւ եթե դրանց մեջ էլ տարբեր վիճակագրական տվյալներով 5-ից 7 միլիոն համարվում են պետական աշխատողներ, իսկ պետական աշխատողները համարվում են միջին խավ եւ բարձր, ովքեր վճարունակ են, մենք պետք է կարողանանք այդ միջին խավին վերել Հայաստան եւ Հայաստանը ներկայացնել նրանց։ Ընդհանրապես փաստաթղթերի դյուրացումը շատ կարեւոր է, որովհետեւ կան երկրներ, որտեղից ունենք ցանկացողներ, ուղղակի կան որոշակի անվտանգության խնդիրներ, օրինակ հենց Իրաքի քաղաքացիների համար, հա, կան որոշակի ասիական երկրների քաղաքացիների համար, որտեղ դժվարություններ կան եւ մարդիկ ուղղակի ուզում են ցանկանում են գալ Հայաստան, բայց կա փաստաթղթերի խնդիր։ Հայաստանը որպես առաջին քրիստոնյա երկիրը աշխարհում կրոնական տուրիզմը ու մասնավորապես քրիստոնեական տուրիզմը զարգացնելու լայն հնարավորություններ ունի։ Այդ հնարավորություններից մեկը հոր վիրապի նշանավորվանքն է։ Ինչը նշանակում վիրապ։ Վիրապը օծերով ու թունավոր միջատներով լի մի փոսեր, որտեղ նախկինում պահում էին դատապարտյալներին։ Օրինակ Գրիգոր Լուսավորիչը քրիստոնյաներին հալածելու շրջանում 14 տարի բանտարկված է մնացել այստեղ, իսկ դուրս գալուց հետո վիրապի վրա կառուցվել է նշանավոր վանքը, որը հետագայում դարձավ ոչ միայն ուխտատեղի, այլ նաև գիտակրթական նշանավոր կենտրոն։ Ես կարծեք, թե բոլորովին այլ օդ եմ շնչում, այստեղ յուրահատուկ արևելյան կոլորիտ կա։ Ձեզ մոտ հոյակապ մարդիկ են, ես ինձ այստեղ շատ հարազատ միջավայրի մեջ եմ զգում։ Անուններն եմ դժվարանում ասել, թե ինչ վայրեր եմ այցելել Հայաստանում, բայց ուր գնացել եմ, բավականին տպավորվել եմ։ Ձեզ մոտ բոլորը բարի մարդիկ են, շատ բարեհամբույր, շատ սքանչելի ճարտարապետություն, ամեն ինչ շատ դուրեկան է, մանավանդ ձեր խոհանոցը։ Աշխարհի ամենաերկար Տաթևեր ճոպանուղու կառուցումը նպաստեց զբոսաշրջիկների հոսքի մեծացմանը դեպի Հայաստան։ Միայն 2010 թվականի նոյեմբերին տուրիստական այցերը դեպի Տաթև ավելի շատ էին, քան ամբողջ 2009 թվականի ընթացքում։ Սա ցույց է տալիս, որ Հայաստանը համաշխարհային զբոսաշրջության շուկայում մրցունակ արտադրանք առաջարկելու մեծ ներուժ ունի։ Հայաստանի ազգային մրցունակությունը նաև տուրիզմի վրա կառուցելը կարող է ավելի արդյունավետ ստացվել, քանի որ ունենք մրցակցային մի շարք առավելություններ, որոնք պիտի արժևորել։ Մեր երկրի պատմամշակութային եւ բնական հարստությունը ինքնին մրցակցային առավելություն է։ Մեր ժողովրդի հյուրասեր ու հյուրընկալ լինելը եւս մեծ խթան է ቱրիզմի զարգացման համար։ Հաջորդ կարևոր գործոնը համեմատաբար անվտանգ երկիր լինելու հանգամանքն է։ Օրինակ, նույնիսկ եվրոպական որոշ երկրներում հնարավոր չէ երեկոյան ուշ ժամի դուրս գալ զբոսանքի եւ ապահով զգալ։ Իսկ մեր երկրում դա գրեթե բացառված է։ Բոլոր այս մրցակցային առավելությունները մեզ համար նախադրյալներ են ստեղծել տարածաշրջանում ቱրիզմի կենտրոն լինելու համար, բայց ցավոք անկախությունից հետո արդեն 25 տարի սա մնում է բարի ցանկություն, այլ ոչ թե ցանկալի արդյունք։ Սկզբում մի փոքր կասկած ունեինք, արդյոք մեզ ապահով կզգանք այստեղ երկու ընկերուհի, բայց երեք զբոսնեցին գիշերային քաղաքում եւ շատ հանգիստ էր, ոչ մի վախենալու բան, ոչ մի սպառնալիք, ոչ մի լարվածություն, ոչ ոք քեզ չի անհանգստացնում, բոլորը բարեհամբույր են, բրավո ձեզ։ Իդեպ ես պատրաստվում եմ օգոստոսին նույնպես գալ ու ձեր միրգ բանջարեղենը համտեսել, հատկապես խաղողը, ու ինձ հետ ընկերներիս էլ եմ բերելու։ Ի որդին է ընտրել ճամփորդությունը, հարցրեց
Կգաս հայրիկ ինձ հետ, ես էլ որոշեցի գալ։ Ինչ շատ դուր եկավ հայկական հյուրասիրությունը, ընդունելությունը, ինչ շատ ապահով ու անվտանգ եմ զգում Հայաստանում, նորից հաճույքով կգամ։ Ես կվերադառնամ ու ընկերներիս կպատմեմ, որ հայերը բացի պատմամշակութային վայրերից ունեն նաև շատ համով խոհանոց ու շատ ջերմ վերաբերմունք զբոսաշրջիկների նկատմամբ։ Ես հենց վերադառնամ, գովազդելու եմ Հայաստանը սոցիալական ցանցերով, իմ ծանոթ բարեկամներին խորհուրդ կտամ այցելել Հայաստան, այս երկիրը տուրիզմի զարգացման հսկայական պոտենցիալ ունի։ Իսկապես կուզեմ, որ Հայաստանը շատ հայտնի դառնա տուրիզմի ոլորտում։ Այստեղ ունեցած զգացողություններն են յուրահատուկ, էմոցիոնալ վերելք եմ ապրել այստեղ, դուք խելահեղ գեղեցիկ վայրեր ունեք։ Իդեպ իմ հանգստի ամենալավ տեսակը այն է, երբ ես հանգստանում եմ հոգով, իսկ այստեղ ես իրոք հոգով եմ հանգստանում։ Ես անկեղծորեն կուզեի, որ Հայաստանը ոտքի կանգներ ու ավելի ամուր կանգներ։ Ներեցեք, որ այսպես եմ ասում, սա իմ առաջին այցն է, բայց վստահ եմ, վերջինը չի լինի, ես նորից կգամ։ Հայտնի ասացված կա, տուրիզմը երկնքից թափվող ոսկե անձրև է։ Եթե մենք դեռ չենք զգում այդ անձրևը, ուրեմն պիտի ենթադրել, որ զբոսաշրջային Հայաստանը միջազգային տուրիզմում հասանելի, ճանաչելի ու հարմարավետ չէ։ Տուրիզմի ոլորտում իրականացվող մեր պետական քաղաքականության հիմնական նպատակներից է հրճակվել ազգային տնտեսության մեջ տուրիզմի ներդրումը մեծացնելը։ Բայց անկեղծ ասած, դա պատկերացնելը դժվար է, մանավանդ այն դեպքում, երբ տուրիզմի զարգացման ուղղված այս տարվա բյուջեն նախորդի համեմատ կրճատվել է գրեթե կիսով չափ։ Նախկին 188 միլիոն դրամի փոխարեն նախատեսվում է հատկացնել 100 միլիոն դրամ։ Համեմատության համար նշենք, որ այս գումարը համարժեք է միջազգային որևէ հեռուստաընկերության եթերում ընդամենը մի քանի րոպե գովազդ պատվիրելու։ Ահա սա է հայաստանյան տուրիզմի ողջ պերճանքն ու թշվառությունը։